Koy. Սենց առաջա գալիս կան քշում են ախպեր։ Ապա որ դու ես ես։ Բայց ես ասեմ միջով։ Բարի, բարի։ Շատ բաժնունեն աղոթ չի ասում։ Արտակարգ դեպի ունեցավ։ Պատահաբար մի վարորդ ոստիկանի վրա երթի ենթարկեց։ Հիմա շտապողություն դա։ Իսկապես լարված իրավիճակ է։ Այս պահին Բաղրամյան Ռոշեն Խաչմերուկում։ Das ist ein Gold. Das ist ein Gold.